Հոկտեմբերի 21-ին ուղիղ չվերթով ադրբեջանցի փորձագետներ են ժամանել Երևան՝ մասնակցելու քաղհասարակության ներկայացուցիչների միջև երկկողմ հանդիպմանը։ Այդ մասին գրում են ինչպես հայկական, այնպես էլ ադրբեջանական աղբյուրները։ Միջոցառումը կազմակերպել է Հայաստանի անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնը, որն էլ ծանուցել է սպասվող կլոր սեղանի մասին։ Ըստ հաղորդագրության, հանդիպման շարժառիթը օգոստոսի 8-ին Վաշինգտոնում կայացած հայ-ադրբեջանական համաձայնություններն են, որոնց մաս է կազմել նաև ամերիկյան կողմը։ Հետևաբար Երևանում հայ և ադրբեջանցի փորձագետները քննարկում են խաղաղության օրակարգը, տնտեսական համագործակցության հարցերը, ինչպես նաև փոխվստահության ամրապնդման քայլերը։ Բացի այդ, քննարկվելու է քաղհասարակության միջև ուղիղ և երկարաժամկետ կապերի հաստատման հարցը։ Հանդիպման մասին գրում են նաև ադրբեջանական լրատվամիջոցները։ Առաջիններից մեկը ռազմական փորձագետ Ադալաթ Վերդիևն է նշել, որն ընդգծել է՝ երկար տարիների ընդմիջումից հետո ադրբեջանական ինքնաթիռ է ժամանել Երևան։ Ըստ այդ տեղեկությունների, ադրբեջանցի փորձագետներին հատուկ տրամադրվել է ադրբեջանական պետական ընկերության Ազալի ինքնաթիռ, որը Երևան է ժամանել հոկտեմբերի 21-ի ցերեկը։ Առաջիկայում հայկական մտակենտրոնը հանդես է գալու նոր հաղորդագրությամբ։